Uzimam je razi deset. I razi deset proko deset. A se... Ուզմունքը զսպելով ընկերական համբույրով Կանադայի ռեժիսոր Կաննի կինոփառատոնի եռակի մրցանակակիր Ատոմ Էգոյանը ընդունեց Փարաջանովյան թալերը։ 1976 թվականին Սերգեյ Փարաջանովը Պանտախցում շշերի կափարիչների վրա եղունգով փորագրել էր դրամներ եւ անվանել դրանք թալեր։ Ավանդույթի համաձայն Ոսկե Ծիրանի շրջանակում արդեն արծաթե ձուլվածք ստացած թալերը տրվում է համաշխարհային կինոյում նշանակալից վաստակի համար։ Eglen Chanter Gochem Aprobats Շնորհակալություն։ 21-րդ Ոսկե Ծիրանը այս տարի մեկնարկեց Էգոյանի վերջին 2023-ին էկրան բարձրացած 7 քող ֆիլմով՝ Սալոմեի կերպարը Շտրաուսի հնչյուններով, Օսկար Ուալդի բարերով եւ Էգոյանի տրամադրությամբ։ Կանադահայ ռեժիսորը այսպես արտահայտել է նաեւ իր անթակույց սերը թատրոնին։ So this is Իմ գործն էր վերցնել այս գլուխ գործոցը եւ դիտել այն մեր այսօրվա հասարակության խնդիրների լույսի ներքո։ Փառատոնի շրջանակում կցուցադրվի Էգոյանի դեռ 22 տարի առաջ նկարած Արարատ ֆիլմը եւս, որտեղ գլխավոր դերակատարը հայազգի մեծանուն շանսոնյե Շարլ Ազնավուրն է։ Այս թեման արդեն շատ հայկական է՝ հայոց ցեղասպանության հետևանքները։ Արվեստի միջոցով աշխարհին ներկայացնել մի պատմություն, ինչպես հենց Էգոյանն էր ժամանակին ասել, միջ շմարտություն, որ դառնա վերլուծության առարկա նաև։ Արդեն ազատության հետ զրույցում Կաննի փառատոնի եռակի մրցանակակիրը շարունակեց պնդել. «Դժվար ժամանակները, երկրից թե երեկվա թե այսօրվա ցավը, արտիստին ստիպում են անընդմեջ մտածել, խորհել, արարել»։ Ոչ թե աշխարհին ցույց տալու համար, այլ ինքդ քեզ համար, որ հասկանաս, պարզես, ինչ է իրականում կատարվում շուրջդ։ Around you, you know, we have the expression "savat danem." This is what we do. Ախր մենք այսպիսի արտահայտություն ունենք, չէ՞, ցավը տանեմ։ Սա պարզապես բարդ չէ, սա մեր հոգին է։ Ցավը տանեմ, մենք մշակույթ ենք այսպես փոխանցում, մեր էմոցիան, սա մեր ինքնության կարևորագույն մասն է։ This is an essential part of our identity. Վերջին տարիները հատկապես Հայաստանի համար ծանրագույն ժամանակներ են, շարունակեց Էգոյանը ավելացնելով. Այդուհանդերձ, հրաշալի է, որ կան մարդիկ, որ ամեն կերպ փորձում են պահպանել այսպիսի լավ բաները, ինչպիսին օրինակ այս փառատոնը։ Եվ մենք հասկանում ենք, թե որքան կարևոր է արվեստը այս միջոցառումը։ Սա հրաշալի շենք է, ես այստեղ երբևէ չեմ եղել։ Նաև ես երիտասարդ ռեժիսորների ֆիլմերն էի նայում, շատ տպավորիչ են, մեծ մասը հենց դժվարին տարիների մասին է։ Վերջին տարիները անտանելի էին, բայց արվեստը թույլ է տալիս մեզ արտահայտել այդ զգացմունքները։ Պատմականորեն մենք միշտ սրա միջով անցել ենք, անցնում ենք ու արարել ենք։ Կինոփառատոնի շրջանակում ոչ միայն մեծ արտիստների ֆիլմերը դիտելու, այլ նաև նրանց հետ հանդիպելու, հարցեր ուղղելու հնարավորություն կա։ Էգոյանի հետ հանդիպումը այսօր է։ Վաղը սպասվում է կրկնակի Օսկարակիր սկանդալային պատմությունների, մասնավորապես սեռական ոտնձգությունների մեղադրանքի կիզակետում հայտնված Քևին Սպեյսիի հետ հանդիպումը։ Մեծ աստղի այցը կրկեր է բորբոքել Երևանում։ Իր սրահում չեղարկեց հանդիպումը ամերիկյան համասարանը։ Կանանց ռեսուրսային կենտրոնն էլ վաղը պիկետ է պատրաստվում անել հանդիպմանը զուգահեռ։ Իդեպ եւ Նյու Յորքի եւ Մեծ Բրիտանիայի դատարանները արդարացրել են Սպեյսին։ Փարաջանովյան թալերի արժանացած կրկնակի Օսկարակիրը ազատության հետ զրույցում երեք հրաժարվեց խոսել սկանդալի թեմայով։ Կարճ զրույցում միայն փառատոնին անդրադարձավ։ Դե ես այստեղ եմ սովորելու համար։ Կարծում եմ նման կինոփառատոնները շատ կարևոր են, որովհետև մի հարկի տակ են հավաքում մեզ ու մենք հավաքվում ենք պատմություններ պատմելու, իրարից սովորելու, իրար ոգևորելու համար։ Այստեղ կարող եք ֆեշըն տեսնել եւ կինոմատոգրաֆիային աջակցելը լավագույնն է, որ այս փառատոնները կարող են անել։ And I think it's all a wonderful thing what festivals can do to support cinema. Super happy to be here. Մեկ այլ կրկնակի Օսկարակիր Բրիտանական կինոակադեմիայի BAFTA-ի դափնեկիր Ալեքսանդր Փեյնին արդեն 10 տարի սպասում են Հայաստանում, ասաց ի վերջո հասա։ Հունական արմատներով ամերիկացի կինոռեժիսոր, սցենարիստ, գրող Փեյնը, որ տեղյակ էր Հայաստանում ծավալվող քաղաքական իրադարձություններից, ազատության հետ զրույցում ասաց. Արվեստը քաղաքական խնդիրների
մարդկային դեմքն է ցույց տալիս։ It's certainly the duty I feel of artists to address. Ինչ որտեղ արվեստագետի պարտքն է ցույց տալ, ինչ է կատարվում հանրությունում։ Մի բան, որ քո սրտին դիպչում է, որևէ սոցիալ քաղաքական խնդիր։ Դժվար է, եթե ակնկալես, որ արվեստագետի արածը ինչ որ բան կփոխի, բայց ինչն էլ ավելի կարևոր է, որ ապագա սերունդը փաստեր տեսնի, վերաբերմունք տեսնի այդ խնդիրների նկատմամբ, վերլուծություններ անի։ Արվեստը պետք է ցույց տա քաղաքական խնդրի մարդկային դեմքը։ Ալեքսանդր Փեյնի ֆիլմերը եւս ցուցադրվելու են Հայաստանում, իսկ ինքը մեծ արտիստ է, ասաց, որ ցանկանում է ծանոթանալ ժամանակակից հայ արվեստագետների հետ։ From Armenia not so much. I know of course Ruben. Հայաստանից շատ բան չգիտեմ։ Իհարկե Ռուբեն Մամուլյանին գիտեմ, Ատոմե Գոյանին, Փարաջանովին իհարկե, բայց հույս ունեմ ժամանակակից հայ կինոռեժիսորների հետ ծանոթանալ։ Մինչև շաբաթվա վերջ կինոտոնը կշարունակվի։ Մրցութային ֆիլմերից բացի Ալեքսանդր Փեյնի, Ջաֆար Փանահիի, Քևին Սփեյսիի ֆիլմերը կցուցադրվեն։ Տարին Փարաջանովյան եւ Ազնավուրյանը հատուկ անդրադարձ կլինի այս երկու մեծ արտիստներին։